Տահեմ հանրայինի մեր գործընկերներին կհաջողվի իրոք պարգևել մեզ բարձր տրամադրություն և հավուր պատշաճի դիմավորել մեր արքաներին։ Դե ինչ շախմատային աշխարհին մատ հայտարարած իմաստուն խաղի հայ տիտանները շուտով կժամանեն, հենց որ ինքնաթիռը վայրէջք կկատարի, նույն պահին մենք հատուկ թողարկմամբ կլինենք եթերում, ու դուք կտեսնեք նրանց գեղեցիկ երիտասարդ ու շատ իմաստուն չեմպիոններին։ Հաճելի երեկո, առայժմ։